Դերասանուհի Անի Խաչիկյանը զայրացած է, այս մասին տեղեկանում ենք նրա Instagram-յան էջից։ Նա սթորի հատվածում տեսանյութ հրապարակել խոսելով իր վրդովմունքի պատճառի մասին։ Ես մեղք չունեմ, որ կոմպլեքս չունեմ ու այս դեմքով դուրս եմ եկել դրսում ման եմ գալիս։ Քեք տենց նայեմ, ժողովուրդ ինչ ա եղել իմ դեմքի, ես այդ ուսվածությունը 2-3 օրից կանցնի։ Բա այն մարդիկ, ովքեր մաշկի երկարաժամկետ խնդիր ունեն, հիվանդություններ ունեն, իրավունք չունեն դրսում այդ դեմքով քայլելու։ Ինչ ձև եք նայում, չի կարելի։ Հավելենք, որ Անին չի սիրում խոսել իր անձնական կյանքի մասին։ Ամուսնալուծությունից հետո դերասանուհին վստահեցնում է, որ ինքն ու նախկին ամուսինը, Ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լեւոն Բարսեղյանի որդին, լուսանկարիչ և ռեժիսոր Հայկ Բարսեղյանը լավ հարաբերություններ ունեն։ Վերջերս իր հարցազրույցներից մեկում Անին խոստովանել էր, որ Հայաստանում ամուսնալուծված կնոջ հանդեպ կա կարծրատիպային մոտեցում։ Մեր հասարակությունը բաժանված կնոջը կամ խղճում է, կամ եթե դու ասում ես, չէ, ես լավ եմ, երջանիկ եմ, ասում են ըհը, ուրեմն հաստատ տակը մի բան կա։ Տարբեր նամակներից կամ անմիջական շփումներից ելնելով հասկացել եմ, որ մարդիկ հիմնականում խղճում են ինձ։ Չգիտես, ինչ ասես այդ մարդկանց, մի խղճացեք ինձ, ուղղակի ընդունեք, որ ես բաժանված եմ։ Պետք չէ ինձ խղճալ, չեմ կարող բացատրել, թե ինչքան անհարգալից ու վատ արձագանք է դա նշել էր դերասանուհին։ Ուրեմն հիմա առանց ֆիլտր նկարում եմ դեմքս, ահա, ցույց ծայրացված է, կարմիրա չի երևում։ Խոսքով պրոցեդուրա է մնա ժողովրդան, ոչ մի լուրջ բան չկա, ամեն ինչ հետ նորմալ է, այսօր կորից կանցնի։ Հիմա ես մեղք չունեմ, որ կոմպլեքս չունեմ, ու այս դեմքով դուրսանակա դրսում ման եմ գալիս, չնայած կասինք է սուակ հասնայաս, որ ուրիշ բան մասին են խոսում, նե ամեն դեպքում։ Խիկ տենց նայում ժողովուրդ։ Ինչ ա եղել։ Ասենք հլը իմ դեմքի ես այդ ուցվածությունը 2-3 օրից կանցնի։ Բա այն մարդիկ, ովքեր որ խնդիր ունեն դեմքի, այն վերջին ստորից չգիտեմ ինչ եղավ, մի խոսքով մարդիկ, որոնք որ խնդիրներ ունեն մաշկի, երկարաժամկետ հիվանդություններ ունեն, ինչ իրավունք չունեն դրսում այդ դեմքով քայլելու։ Ինչ ձև եք նայում, չի կարելի։ Հա, ու որ չգաք մի հատ էլ ասեք, վայ Անի ջան, քո ինչին էր պետք, տենց բանես գնացա, արա ախր դու բնական տեսք ունես բան, ուղղակի ուզում էի ավատարի նման լինեի զուտ։